Երբ շշով խփեցիք, դուք չխփեցիք Հայկ Սարգսյանին, դուք խփեցիք Հայաստանի Հանրապետության ժողովրդին, Հայկ Կոնջորյանը Սեյրան Օհանյանին։ Քաղաքացիական պայմանագիր խմբակցության ղեկավար Հայկ Կոնջորյանը Աժնիստում իր ելույթում դիմեց Հայաստան խմբակցության ղեկավար Սեյրան Օհանյանին։ Ցավով պիտի արձանագրեմ, պարոն Օհանյան, որ երեք դուք փաստորեն խրամատավորվեցիք ձեր աթոռին նստած եւ շիշնետեցիք Աժ ամբիոնից խոսող падգամավորի ուղությամբ։ Այս աթոռները, որոնց վրա մենք նստած ենք, բոլորը ժամանակավոր են, բայց նույնականացված են մեր անձանցով։ Միակ հատվածը այս դահլիճում, որը անհատականացված չէ, այս ամբիոնն է։ Այս ամբիոնը Հայաստանի Հանրապետության ժողովրդի եւ ժողովրդավարության հավաքական հրապարակն է։ Եվ որևէ մեկը, երբ այս ամբիոնից կանգնած խոսում է, նա խոսում է ժողովրդի անունից։ Եվ որևէ ոտնձգություն այս ամբիոնին կանգնած падգամավորի ուղությամբ, ոտնձգություն է ժողովրդի նկատմամբ։ Երեք դուք, երբ շշով խփեցիք, դուք չխփեցիք Հայկ Սարգսյանին, դուք խփեցիք հայ ժողովրդին։ Եվ դուք, պարոն Օհանյան, այս ամբիոնին հարվածելով եւս մեկ անգամ ցույց տվեցիք ձեր քաղաքական ինքնությունը, որը հիմնված է եղել ժողովրդին խփելու տրամաբանության վրա։ Եվ սա է ձեր պահվածքի քաղաքական գնահատականը։ Դուք ոչ միայն խփում եք պատեհ պահի, նաեւ լքում եք դաշտը։ Երեք Սեյրան Օհանյանի առարկը պատասխաններ իրենց իսկ խմբակցության այն падգամավորների դժգոհությունների, թե ինչու է ուժեղացվել ԱԺ-ի անվտանգությունը, որովհետև այստեղ մարդիկ մասնավորապես խմբակցության ղեկավարը խրամատավորվել է եւ խփում է ժողովրդին այս ժողովրդավարության ամբիոնին։ Եթե շշի փոխարեն ատրճանակ լիներ, մենք ինչի էինք լինելու ականատես, ասաց Կոնջորյանը։ Նյութի աղբյուրը լրագիր է եմ։ Պուտին Ալիև տանդեմի գիշերային արձագանքը Փաշինյանի խաղաղ դարաշրջանին եւ խորհրդարանի ձեզ կրտուկներին։ Բաքվի զինվորականները գիշերը փակել են Կապան Կորիս միջպետական ճանապարհի կարմրաքար շուրն ու հատվածը։ Հայաստանի Հանրապետության ԱԱԾ-ն հայտարարում է, որ նշված հատվածում գտնվող տրանսպորտային միջոցները տարհանվել են, աշխատանքներ են իրականացվում ճանապարհը բացելու, մարդկանց եւ տրանսպորտային միջոցների տեղաշարժի բնակարան աշխատանքը վերականգնելու ուղղությամբ։ Նյութի աղբյուրը լրագիր է եմ։ Երեք կուսակցություններ համատեղ բաց նամակ են ուղղել Հայաստանի Հանրապետությունում ԱՄՆ, Ֆրանսիայի ՄԹ դեսպաններին, ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի մշտական անդամ երկրների մեծարգո դեսպաններ։ Խորհրդային օկուպացիայի 70 տարվա ընթացքում Հայաստանի ազատասեր զավակների հայացքը ուղված է եղել դեպի ձեր երկրները, որոնք մեզ համար եղել են հույսի փարոս։ Երբևէ ազատագրվելու ուղեցույց արդարությունը ձեր դաշնակցությամբ վերականգնելու երազանք։ Մենք ոգևորությամբ եւ հավատով էինք ընդունել խորհրդային միությունը որպես չարիքի կայսրություն որակելը։ Իսկ արևմտյան քաղաքակրթության հիմքերից մեկը կազմող գրքում ասվում է, որ չար ծառը չի կարող բարի պտուղ տալ։ Այդ չար ծառը մերժելով մեր խորին համոզմամբ պետք է մերժել նաև նրա չար պտուղները, որի մեջ են չարիքի սերմերը։ Չարիքի հայրերը սկսած ռուս ցարերից մինչև Լենին ու Ստալին կամայականորեն եւ բռնությամբ գծել են այնպիսի չար եւ անարդար սահմաններ, որոնք հարավային Կովկասի ժողովուրդներին մշտապես կապված պահեն չարիքի կայսրությանն ու նրա ժառանգորդին։ Հայաստանի ազատ ասեր զավակներն այսօր եւս հուսավառ նայում են դեպի ձեր կողմը, հուսալով, որ դուք ի տարբերություն Ռուսաստանի, Թուրքիայի եւ Ադրբեջանի, չընդունելով չարիքի կայսրությունը, չեք ընդունի նաև այդ չարիքի պտուղները։ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև 1920-ական թվականներին բռնությամբ պարտադրված սահմանները այսօր վտանգված են, նույնիսկ բռնությամբ գծված այդ սահմանները, որոնց կարգավորումը ոչ մի դեպքում չի կարելի հերթական անգամ թողնել ռուս-թուրքական հայեցողությանը։ Մեր երկրի ազատ ասեր զավակները կյանքի գնով միայնակ ռուսական ճնշումների տակ այսքան տասնամյակներ կանգնած պահեցին արևմտյան քաղաքակրթության ամենաարևելյան սահմանի դրոշը։ Այդ դրոշն այսօր եթերում է Սյունիքում, եւ մենք որպես քաղաքակրթական սահմանապահ իրավունք ունենք մեր քաղաքակրթական հարազատից ձեզնից ակնկալելու ամենագործնական միջամտությունը։ Հապաղումը կարող է ճակատագրական լինել։ Նյութի աղբյուրը լրագիր է եմ։ Հադրութի շրջանում հայտնաբերվել է եւս երկու աճյուն։ Արցախի ՆԳՆ արտակարգ իրավիճակների պետական ծառայությունը պատերազմի ընթացքում զոհված եւ անհետ կորած համարվող զինծառայողների աճյունների որոնողական աշխատանքները օգոստոսի 26-ին շարունակել է Հադրութի շրջանում։ Արցախի ՆԳՆ արտակարգ իրավիճակների պետական ծառայությունից հայտնում են, որ Ադրբեջանի կողմից բռնազավթված Նորաշեն համայնքի հարակից տարածքից հայտնաբերվել եւ տարհանվել է եւս երկու աճյուն։ Նրանց ինքնությունը կհաստատվի դատաբժշկական փորձաքննությունից հետո, նշում են ԱԻՊՑ-ից։ 2020 թվականի նոյեմբերի 13-ից առ այսօր որոնողական աշխատանքների արդյունքում տարհանվել է 1651 աճյուն։ Նյութի աղբյուրը լրագիր է եմ։ Գորիս-Կապան ճանապարհի
բացման ուղղությամբ բանակցությունները շարունակվում են։ Գևորգ Փարսյան. Գորիս կապան ճանապարհի բացման ուղղությամբ ժամեր առաջ բանակցություններ են մեկնարկել, որոնք դեռ շարունակվում են։ Այս մասին լրագիր է յեմին ասած կապան համայնքի ղեկավար Գևորգ Փարսյանը։ Նա նշեց, որ ըստ տեղեկությունների բանակցությունները եռակողմ են, մասնակցում են ռուս սահմանապահները, հայկական և ադրբեջանական կողմերը։ Փարսյանի խոսքով ադրբեջանցի զինծառայողները դեռ ճանապարհը չեն բացել։ Նշենք, որ ադրբեջանական զինծառայողները այսօր փակել են Սյունիքի մարզի Գորիսից Որոտան տանող ճանապարհը։ Իսկ երեկ գիշերը 23:00-ի սահմաններում ադրբեջանցիները փակել էին Կապան համայնքի Դավիթբեկ գյուղին մոտ Շուրնուխ կարմրախար հատվածի միջպետական ճանապարհը։ Սյունիքի մարզպետի տեղակալ Կամո Ավանեսյանն ավելի վաղ ասել է, որ ադրբեջանցիները հայկական կողմի հետ չեն ցանկացել հանդիպել, ասել են, որ բանակցելու են միայն ռուսական կողմի հետ։ Նյութի աղբյուրը լրագիր է եմ։ Ճապոնիայի արտաքին գործերի նախարարը շնորհավորել է Արարատ Միրզոյանին։ Ճապոնիայի արտաքին գործերի նախարար Տոշիմիցու Մոտեգին Հայաստանի Հանրապետության ԱԳ-նախարարի պաշտոնում նշանակվելու կապակցությամբ շնորհավորական ուղերձ է հղել Արարատ Միրզոյանին։ Ուղերձում մասնավորապես ասված է. «Ձերդ գերազանցություն, ցանկանում եմ ձեզ սրտանց շնորհավորել Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարի պաշտոնը ստանձնելու կապակցությամբ։ Ճապոնիայի համար Հայաստանը կարևոր գործընկեր է օրենքի գերակայության վրա հիմնված ազատ և բաց աշխարհակարգ կառուցելու գործում։ Գոհունակություն հայտնելով երկու ժողովուրդների միջև պատմական կապերի առնչությամբ կցանկանայի առավել խորացնել համագործակցությունը։ Այնպիսի ոլորտներում, ինչպիսիք են տեղեկատվական տեխնոլոգիաները, թվայնացումը, մշակույթը և այլն։ Հաջորդ տարի կլրանա մեր երկրների միջև դիվանագիտական հարաբերությունների հաստատման 30-ամյակը, և ես հույս ունեմ, որ ապագայում երկկողմ փոխգործակցությունը էլ ավելի կընդլայնվի և կզարգանա ձերդ գերազանցության հետ սերտ համագործակցության ներքո։ Նյութի աղբյուրը լրագիր է եմ։ Ռուսաստանը և Թուրքիան կհամագործակցեն ցամաքային զորքերի ռազմատեխնիկա ստեղծելու ուղղությամբ։ Ռոսոբորոն էքսպորտ ընկերությունը ծրագրեր է իրականացնում թուրք գործընկերների հետ ցամաքային զորքերի համար տեխնիկա ստեղծելու ոլորտում։ Այս մասին հայտնել են ընկերության մամուլի ծառայությունից Բանակ 2021 միջազգային ռազմատեխնիկական համաժողովի ընթացքում։ Բանակ 2021 միջազգային ռազմատեխնիկական համաժողովն անցկացվում է օգոստոսի 22-ից 28-ն ընկած ժամանակահատվածում։ Նյութի աղբյուրը մամուլ է եմ։ Մեկնաբանությունները թողնում ենք հայ ժողովրդին։ Սեյրան Օհանյանի միլիոնավոր դոլարների ունեցվածքը։ Առաջին լրատվականը օրերս հրապարակել էր իր ձեռքի տակ հայտնված մարտի 1-ի գործից որոշ նյութեր, որտեղ հստակ ներկայացված էր այս գործով առանցքային մեղադրյալ Ռոբերտ Քոչարյանի և նրա ընտանիքի անդամների ունեցվածքը, որոնք գալիս են հերքելու վերջիններիս կողմից այն պնդումները, թե իրենք ահռելի ունեցվածքի չեն տնորինում։ Ստորև մենք ներկայացնում ենք Պաշտպանության նախկին նախարար Սեյրան Օհանյանի և նրա կնոջ ունեցվածքը, որը կրկին քրեական գործի նյութերից է, այսինքն պաշտոնական է։ Նշենք, որ Օհանյանները ևս մշտապես հերքել են իրենց ունեցվածքի մասին հրապարակումները։ Սեյրան Օհանյանն ու իր կինը մի քանի անգամ հայտարարում են, որ իրենք վարձով են ապրում Երևանի ամենահարուստ Վահագնի թաղամասում։ Եվ այսպես Սեյրան Օհանյանը, որը հաշվառված է Երևան քաղաքի Նալբանդյան փողոցի 98 շենքի 4-րդ բնակարանում, նրա անվամբ որպես սեփականություն հաշվառված են 4 հողատարածքներ՝ Կոտայքի մարզի Մրքաշեն համայնքում։ Նրա անվամբ հաշվառված նաև վերածնունդ հիմնադրամն է։ Սեյրան Օհանյանի կնոջ Ռուզաննա Խաչատրյանի անվամբ հաշվառված են Երևանի Ռուբինյանց փողոցի առաջին շենքի առաջին բնակարանը։ Ռուզաննա Խաչատրյան Գուրգենի ԱԶ-ն, զինվորական բժիշկների հայկական ասոցիացիա առողջապահական հասարակական կազմակերպությունը, ինչպես նաև Lexus LX5 ու 7 մակնիշի 90NN900 պետհամարանիչներով ավտոմեքենան։ Սեյրան Օհանյանը 2017-ին իր հաշվին կանխիկ մուտք ագրել և երկագրել է շուրջ 11 միլիոն ՀՀ դրամին համարժեք գումար։ Ռուզաննա Խաչատրյանը 2018-ին Հասմիկ Մելիքյանից ստացել է շուրջ 160 միլիոն Հայաստանի Հանրապետության դրամին համարժեք գումար։ 2017-ին իր հաշվի համարից կանխիկ ելքագրել է շուրջ 401 միլիոն Հայաստանի Հանրապետության դրամին համարժեք գումար և մուտքագրել է 98 միլիոն ՀՀ դրամին համարժեք գումար։ Նշենք, որ սա այն ամենն է, ինչ նրանք պաշտոնապես հաշվառել են իրենց անունով։ Նաև հասկանալի է, որ կան ներկայացվածից գուցե ավելին, ինչը գրանցված հաշվառված է նրանց ծանոթ բարեկամների անուններով։ Մասնավորապես մամուլի տարբեր հրապարակումներից կարելի է պարզել, որ Սեյրան Օհանյանը ԼՂՀ պաշտպանության նախարար, պաշտպանության բանակի հրամանատար եղած ժամանակ 2002 թվականին քաղաքացիներ Տիգրան Մովսիսյանի և Շանթ Ալեքսանյանի հետ ստեղծել է ՍՏՇ պիրամիդա սահմանափակ պատասխանատվությամբ ընկերությունը։ Մինչև 2005 թվականը այս ընկերության բաժնետերերի մեջ փոփոխություն է եղել, և 2005-ին Սեյրան Օհանյանի հայրը Մուշեղ Օհանյանը դարձել է այդ
ընկերության 55% բաժնետ էր։ Երևան քաղաքի Սայացնովա պողոտայում գտնվող Պիրամիդան սկզբում գիշերային ակումբ էր, իսկ հիմա սրճարան սննդի կետ է դարձել։ 2016 թվականին, երբ Սեյրան Օհանյանը դեռ պաշտպանության նախարար էր, մամուլում հրապարակումներ հայտնվեցին այն մասին, որ նավը հագնի թաղամասում շքեղ առանձնատուն է կառուցում։ Նա մի հսկայական և շքեղ առանձնատուն էլ ունի Սևանա լճի ափին, ուշագրավ է, որ սկսած 92 թվականից Սեյրան Օհանյանը եղել է զինվորական ծառայության մեջ, զբաղեցնելով տարբեր պաշտոններ և օբյեկտիվ հարց է ծագում, թե ինչպես կարող էր նա այդքան ունեցվածք դիզել միայն նախարարի աշխատավարձով, նյութի աղբյուրը media.room.am.